Միացյալ Նահանգների ազգային անվտանգության խորհրդի խոսնակն ասում է, որ ռուսական Վագներ վարձկան խումբը կադրերի պակաս ունի և դատապարտյալներ է հավաքագրում։ Ըստ Ջոն Քիրբիի Wagner Group-ի ղեկավար Եվգենի Պրիգոժինն անձամբ է գնացել ռուսական բանտեր հավաքագրելու դատապարտյալներին առաջնագծում կրվելու համար։ Թվում է, թե պարոն Պրիգոժինը պատրաստ է ուղղակի մսաղացնել ռուս զինյալներին։ Իրականում մոտ 1000 Վագներ մարտիկ Բախմուտում սպանվել է, կռվելով վերջին շաբաթերի ընթացքում, և մենք կարծում ենք, որ այդ 1000 մարտիկների 90%-ը ըստ էության դատապարտյալներ են եղել։ Նրանց չի հետաքրքրում գաղափարը, թե ինչու են ազատ արձակվում, այլ հետաքրքրում է ազատությունը, նրանք ցանկանում էին ազատ լինել բանտից, կարգապահությունից և այլն։ Քիրբին հայտարարել է, որ Վագներ գրուպի ազդեցությունն աճում է։ Պրիգոժինը բազմիցս հրապարակայնորեն քննադատել է ռուսական բանակի գեներալներին Ուկրաինայում զախողումների տանող իրենց ռազմավարության համար։ Ըստ վերլուծաբանների, Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը պատասխանել է, թե իբր բացասական է վերաբերվում Վագներ գրուպի հավաքագրման արշավին։ Վագներ գրուպը փաստացի մրցում է ռուսական բանակի զորամասերի հետ։ Այդուհանդերձ թվում է, թե բանտարկյալները կոպիտ են և նման բաներ, բայց դա չի նշանակում, որ նրանք լավ ռազմական պատրաստվածություն ունեն։ Դա ցույց է տալիս, թե որքան թույլ է ռուսական բանակը։ ԱՄՆ բանակի պաշտոնաթող բրիգադային գեներալ Փիթեր Զվակը կիսում է այդ տեսակետը։ Դա արտացոլում է ռուս զինվորականների վատ վիճակը։ Շատ դատապարտյալների համար Վագներ գրուպին միանալը բանտից դուրս գալու միջոց է թվում։ Լուսաբան Ռոմանովնան ասում է, որ իրենք մարտնչելու մղում չունեն, այլ ավելի շուտ զինակոչին վերաբերվում են որպես ազատության տոմս։ Այնուամենայնիվ շատերը միանալուց հետո փորձում են փախչել կամ միանալ Ուկրաինայի զինված ուժերին, ինչը Վագներ խմբավորումը չի ընդունում։ Շատերը համաձայնեցին միանալ Վագներ խմբին, հուսալով անմիջապես փախչել։ Նրանցից շատերը, սակայն, հանձնվում են և դրա համար արտադատական մահապատիժների ենթարկվում։ Ահա այդտեղ Պրիգոժինը մեծ սխալ թույլ տվեց։ Նա կարծում էր, որ այս մահապատիժները կտպավորեն դատապարտյալներին և նրանք կդադարեն փախչել, բայց նրանք պարզապես դադարեցին միանալ Վագներ խմբին։ Ըստ Քիրբիի, ԱՄՆ հետախուզությունը ենթադրում է, որ Վագներ խումբը նաև իր սպառազինությունների մի մասը ստանում է Հյուսիսային Կորեայից։ Պենտագոնի տվյալների համաձայն Հյուսիսային Կորեայից առաջին բեռնափոխադրումը եղել է նոյեմբերին, ինչը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի խախտում է։